ԿԱՐՈ Փայլանը հայց է ներկայացրել 20 հայի գլխատել երազող ադրբեջանուհու դեմ։ Հայազգի պատգամավոր Թուրքիայի ընդդիմադիր քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության անդամ ԿԱՐՈ Փայլանը այսօր դիմել է իրավապահ մարմիններին մեղադրանք ներկայացնելով ադրբեջանցի մի կնոջ դեմ։ ԿԱՐՈ Փայլանը Թվիտերի իր էջում տեղեկացրել է, որ դիմել է Թուրքիայի իրավապահ մարմիններին և մեղադրանք ներկայացրել ադրբեջանցի կնոջը, ով հարցումների ժամանակ հայտարարել է, որ ցանկանում է գլխատել 20 հայի։ Հիշեցնենք, որ Թուրքիայում անցկացվող հարցումներից մեկի ժամանակ ադրբեջանցի մի կնոջ հարցրել են. «Ինչ կանեիք, եթե նախապես իմանայիք, որ դրա համար ձեզ ոչինչ չի լինի»։ Ադրբեջանցի կինն առանց երկար մտածելու պատասխանել է. «Ես 20 հայի գլուխ կկտրեի»։ Առաջին լրատվականի զրուցակիցն է քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, իշխանությունները հայտարարեցին, որ չկա արտահերտ ընտրությունների հասարակական պահանջ։ Ձեր կարծիքով ինչ գործողություններ են հնարավոր նրանց հրաժարականը պահանջող ուժերի կողմից։ Իհարկե չկա արտահերտ ընտրությունների պահանջ եւ այս որոշումը ճիշտ է։ Եթե այս խառնակ վիճակում չգնան ընտրությունների, իշխանություններն էլ նորմալ աշխատեն, այդ բոլոր ուժերը կվերածվեն մարգինալների։ Այդ մարդկանց պետք է հարցնել, ինչու չեք ուզում հերթական ընտրություններ, պատրաստվեք ընտրությունների։ Սոցիալական քաղաքական կազմակերպչական իմաստով Հայաստանում ընտրությունների ոչ մի հիմք չկա։ Խորհրդարանում չկա ճգնաժամ, անկախ նրանից մեծամասնությունը լավ է աշխատում թե վատ։ Թող որակն ու ռեֆորմներն արագացնեն։ Պետք է պատրաստվենք հերթական խորհրդարանական ընտրություններին, ոչ մի խնդիր չկա։ Այդ ուժերը թեկուզ և մարգինալ կարող են արտասահմանադրական ճանապարհով գնալ, հեղաշրջման վտանգ կա։ Պետությունն ունի համապատասխան գործիքակազմ, ընդհանրապես հայերի մեջ տարածված է, որ պետությունն ինչ-որ օգտվելու բան է, բայց այն ունի դաստիարակիչ, կազմակերպիչ, պատժիչ ֆունկցիաներ, դա վերաբերում է ցանկացած պետությանը։ Իսկ այդ ուժերը չունեն ժողովրդի աջակցությունը։ Մի գլխավոր հարց լուծված է, ժողովրդի մեջ նման ուժերը պահանջ չունեն, նրանք մարգինալ խմբեր են։ Աղվան Վարդանյանը հայտարարում է, որ եթե Ռոբերտ Քոչարյանը մտնում է քաղաքականություն, ապա մինչև վերջ գնալու է և հաջողություն է ունենալու։ Մինչև վերջ գնա, փոսն է ընկնելու, դիմացը փոս է։ Քոչարյանը դեռ իր արածների համար պետք է պատասխան տա, դատարանը դեռ վճիռ չի կայացրել։ Պետությունն ունի անվտանգության կառույցներ, թե ոչ։ Իշխանության հանդեպ շանտաժն անթույլատրելի է, թող հասարակությունը պատրաստվի և գնա նորմալ ընտրությունների։ Օտարների միջամտության հարց են ուզում առաջացնել։ Իսկ կլինի այդ միջամտությունը մասնավորապես Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը զբաղված է արևմուտքի հետ իր հարցերը պարզելով, ընդհանրապես մեզ անընդհատ Ռուսաստանը կարող է խանգարել։ Մենք մեր գործը պետք է անենք, այսինքն պատրաստվենք հերթական ընտրությունների, իսկ մնացած հարցերում պետությունն իր գործիքակազմը պետք է օգտագործի։ Տնտեսությունն ու քաղաքականությունը միմյանցից անբաժանելի են, փոխազդված։ Դրանք համատեղ են ձևավորում շահերը առավել ևս գլոբալացված և տեխնոլոգիական անդադար հեղափոխության ռեժիմում հայտնված աշխարում։ Ինչպես հավի և ձվի պարագայում, այս դեպքում էլ թերևս գործ ունենք հավերժական հարցի հետ. տնտեսությունն է քաղաքականություն ձևավորում և պայմանավորում, թե քաղաքականությունը տնտեսություն։ Թերևս մի բան ակնառու է, որ մեկը չի կարող գոյություն ունենալ կամ առաջ շարժվել առանց մյուսի։ Այս իրողությունն ահա Հայաստանում համակարգային ճգնաժամի խորքային պատճառներից մեկն է։ Պատճառ, որն իր ազդեցությունը սկսել է դրսևորել դեռևս հեղափոխությունից առաջ, մասնավորապես երբ 2009 թվականին Հայաստանում համաշխարհային տնտեսական ճգնաժամի պայմաններում գրանցվեց աշխարհի խոշորագույն անկումներից մեկը 14%։ Դրա պատճառը լոկ ճգնաժամը չէր։ Դրա պատճառն այն էր, որ քաղաքական իշխանությունից հեռանալով երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը էապես նվազեցրեց նաև իր այսպես ասած տնտեսական մասնակցությունը ներքին կյանքին, որովհետև այդ մասնակցությունը փոխպայմանավորվում և մոտիվացվում էր քաղաքական շահերով։ Փոքրինչ կոպիտ ասած, ինչու կապիտալը գեներացնել կամ աշխատեցնել մի պարագայում, երբ դրա քաղաքական շահն ավելի շուտ զգալու է նոր նախագահ Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանը չկարողացավ գտնել այդ կապիտալի համարժեք փոխարինում արդեն հենց տնտեսական ճգնաժամի պատճառով ի լրումն իհարկե քաղաքական խնդիրների։ Հաջորդեց մեծ հաշվով այդ հիմքով ներհամակարգային դիմակայության տասնամյակը։ Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանում խնդիրը դարձավ ավելի սուր, քանի որ
քաղաքական իշխանության ձեռքում չեղած, հերացված համակարգի ձեռքում գտնվող խոշոր կապիտալի հիմնական մասը ոչ միայն չպայմանավորվեց նոր իշխանության հետ, այլ գնաց դրա դեմ։ Այդպիսով Հայաստանում քաղաքական և տնտեսական, այսպես ասած, ստատուս քվոները խոշոր հաշվով էապես տարբեր են և խրամատավորված։ Դա ճգնաժամի առանցքային հիմքերից է, որը կարող է հանգուցալուծվել կամ որոշակի կանոնների շուրջ համակեցության մասին պայմանավորվածությամբ կամ տնտեսական ստատուս քվոյի փոփոխությամբ։ Դա էլ իր հերթին իհարկե առաջ է բերում փոփոխության ձևի հարցը՝ կուլակաթափություն, թե ներդրումային նոր նախաձեռնությունների միջոցով, այսպես ասած, հարաբերակցության փոփոխություն։ Կուլակաթափությունը Հայաստանի համար կունենա վատ հետևանք, ինչպես ունեցել է այդ ճանապարհով գնացած գործնականում բոլոր երկրների համար։ Մնում է պայմանավորվածությունը կամ ներդրումային հոսքերի միջոցով տնտեսական ստատուս քվոյի փոփոխությունը, երբ նախկին համակարգի ձեռքին եղած կապիտալը չի ենթարկվի որևէ վտանգի, բայց միևնույն ժամանակ չի ունենա այն տեսակարար կշիռը, որ էական վտանգներ կամ ռիսկեր կստեղծի քաղաքական կայունության համար։ Ի դեպ, դա ևս կարող է լինել հաջորդ քայլով արդեն որոշակի նոր կանոնների շուրջ պայմանավորվածության համար։ Հայաստանի այսպես կոչված ակտուալ հանրային քաղաքական դաշտում վխտում են հիմնականում միաբջիջ, բարդույթավորված և պրիմիտիվ կենցաղային գաղափարաբանությամբ խմբեր, և նոյեմբերի 9-ի թե 10-ի հայտարարությունից հետո այս 3 ամիսների ընթացքում լիովին դրսևորեցին այդ հատկանիշները, միաժամանակ կատարելով այդ թուղթը կապիտուլացիայի վերածելու առաջադրանքը։ Խորհրդարանում այս խմբերի քննարկումներում չկա որևէ համարժեք օրակարգ, որը կվկայեր հայկական իրավունքների պատասխանատվության և դրանց իրացման տարրական գիտակցությունը։ Ավելին, չկա նույնիսկ դրա ցանկությունը փոխարենը կա կյանքը բնականոն հում վերադարձնելու խիստ կենցաղային ձգտումը օտար խնամակալության վրա մակաբուծելու վաղեմի հույսով։ Նման իրավիճակում Հայաստանին հնարավոր է պարտադրել ցանկացած որոշում, ցանկացած գործողություն, այն պայմաններում, երբ որքան էլ տարօրինակ թվա, նույն եռակողմ հայտարարությունն արագորեն կարելի էր շրջել դրա հեղինակների դեմ, հասնելով նվազագույնը մի շարք խնդիրների լուծման։ Ավելին, նրանց գործողությունները բացել են Հայաստանի ճանապարհը նաև այնպիսի քայլերի համար, որոնք նախորդ շրջանում կարող էին թվալ կամ լինել անհնար։ Քաղաքականության մեջ չկան միանշանակ իրավիճակներ, բայց այդ հանգամանքը գիտակցելու և իրացնելու համար միաբջիջ, իրենց վախերից և բարդույթներից այն կողմ աշխարհը չտեսնող հանրային քաղաքական խմբերը պետք է մաքրվեն դաշտից։ Հայաստանում կան խնդիրները գիտակցող, կարող և համարձակ շրջանակներ։